Շատ վաղուց դեռ հին Հունաստանում գեղեցիկ են համարել ողջ տիեզերքը, իսկ գեղեցիկ կենտրոնը համարվել է մարդը։ Գեղեցիկի մասին խոսել են միշտ եւ ամեն օր, սկսած հին Եգիպտոսից մինչեւ Հայաստան։ Խոսել են մտավորականներն ու փիլիսոփաները, նկարիչներն ու երաժիշտները, պոետներն ու հասարակ մարդիկ։ Խոսել են, մտածել, քննարկել, փորձել են տեսնել այն, բայց այդ անվերջ փնտրտունքների արդյունքում հանգել են մի շատ կարևոր գաղափարի։ Այդ գաղափարը, այդ միտքը բոլորդ գիտեք, ձեզնից յուրաքանչյուրը լսել է այն։ Եվ ո՞րն է այդ միտքը։ Գեղեցկությունը կփրկի աշխարը։ Ցավոք, ամենածեծված արտահայտությունը գեղեցիկի մասին սա է, բայց կան այլ մտքեր։ Գեղեցկությունը կանանց հարստությունն է, ապրեն գեղեցիկին ներդաշնակ, գեղեցկությունը տաղանդից վեր է, բայց ինչ իմաստ ունեն այս բոլոր մտքերն ու գաղափարները, եթե մենք այսօր չենք ապրում գեղեցիկ, ու ասեմ ավելին, չենք տեսնում գեղեցիկը։ Իսկ ով է գեղեցիկի պատասխանատուն այսօր? Բնականաբար դիզայները։ Սակայն դիզայների մասին լսել ենք շատ հակասական կարծիքներ։ Օրինակ, դիզայների գործի անունն ինչ է, կամ ով արտնանում դիզայներ է դառնում, կամ էլ թե չէ, այս ինչ նոր ձևական մասնագիտություն է։ Դիզայները, իսկական դիզայները, նա է, ով առաջինը տեսնում է գեղեցիկը։ Ընկալում այն, նրա գլխում սկսվում է ստեղծագործական ակտիվ process, որի արդյունքում ստեղծվում է իր առարկա, որը դառնում է կիրառելի։ Նման հազարավոր առարկաներ ձեր կյանքը դարձրել են բարեկեցիկ։ Օրինակ, քայլում եմ փողոցով, կանգառում տեսնում եմ ծխող մարդու, նայում եմ դեմքին, մռայլ հայացք, ֆիքսում եմ գործողությունը, տեսնում եմ հետևանքը։ Մաշտոցի փողոտա, Մաշտոցի փողոտայի սիրտը, փակ շուկան, տխրություն, մասշտաբ, տրամադրություն, մշակութային մեծ արժեք, որ արդեն չկա։ Նկատել եք, թե ինչքան գեղեցիկ էր փակ շուկան, բայց առաջ։ Այսպիսով, դիզայնը ամեն ինչն է, դիզայնը դուք եք, ձեր կրած հագուստը, ձեր աթոռը, հեռախոսը, ամեն ինչը, ինչ մեր շրջապատում է, նույնիսկ ոստիկանի համազգեստը, փողոցի նստարանները, շենքերն ու քաղաքները, երկիրը ու նույնիսկ քարտեզի վրա մայրցամաքի ուրվագիծը։ Ժամանակակից արվեստ, ժամանակակից դիզայն, ամեն ինչ ժամանակի մեջ, ժամանակ, փոփոխություն, տեսողական մեխանիզմ, ձև և բնութագիր, նմանակում, համեմատում, տրամադրություն, նոր ոչ և մարդկանց փոխանցվող մի նոր բնավորություն, գեղեցիկը ընկալելու մի նոր ճանապարհ, եկեք բոլորով տեսնենք գեղեցիկը։ Thank you.